Ականջների հիգիենան չափազանց կարևոր է, սակայն ոչ ճիշտ մաքրելիս հնարավոր է վնասել նուրբ ականջածածկույթը, որը կարող է մի շարք հիվանդությունների պատճառ դառնալ։ Ներկայացնում ենք Fine-Back-ը, ականջները մաքրելու հարմարավետ եւ անվտանգ նորարարական միջոցը։ Ուղղակի մտցրեք այն ականջի մեջ, պտտեք ու հանեք։ Վերջ, սովորական ականջի ձողիկները կարող են շատ խորը գնալ ու վնասել ականջախեցին։ Fine-Back-ի գաղտնիքը սպիրալաձև կառուցվածքն ու չափն է։ Այն ստեղծված է ճիշտ այն չափով, որպեսզի չվնասի ականջախեցին։ Տեղադրում եք ականջի մեջ, 1-2 պտույտից հետո հանում եք։ Նախկինում երբեք այսքան ծծմբաթթու դուրս չէր եկել։ Շատ փափուկ է։ Սա շատ ավելի հարմարավետ է, քան ավանդական մաքրող միջոցները։ Այս սարքով ուղղակի անհնարին է վնասել ականջախեցին։ Ակնհայտորեն սա ավելի արդյունավետ է, քան այլ մաքրող միջոցները։ Fine-Back-ի գլխիկները նախատեսված են բազմակի օգտագործման համար։ Գլխիկները փոփոխվում են։ Ականջի հիգիենայի համար այսօր շատերն են օգտագործում բամբակյա ձողիկներ։ Իրականում դրանք կարող են վնասել ականջի նուրբ մաշկածածկույթը եւ այդ վերքի միջոցով ինֆեկցիա անցկացնել դեպի ականջ։ Fine-Back-ով մաքրելը շատ ավելի անվտանգ է եւ արդյունավետ։ Դե ի՞նչ, զգույշ եղեք, ականջը վնասելը կարող է շատ թանկ արժենալ։ Fine-Back-ը երբեք չի ցավեցնի ու չի վնասի ձեր ականջը։ Fine-Back-ն օգտագործելուց հետո լսողությունս զգալիորեն լավացել է։ Ականջի խնամքը դեռ երբեք այսքան արագ ու հեշտ չի եղել։ Դե ի՞նչ, հետաքրքրեց ձեզ մեր առաջարկը, ուրեմն մի հապաղեք, պատվիրեք ձեր Fine-Back-ն իր հավելյալ 15 գլխիկների հետ միասին աներևակայելի ծածր գնով։ Fine-Back, ականջի խնամքի անփոխարինելի միջոց։